Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, եթերում Արևմտյան Հայաստանի հեռուստատեսության լուրերին հերթական թողարկումն այսօրվա ծրագիրն է։ Հրավեր Սևրա հաշտության դաշնագրի ստորագրման 104-րդ տարեդարձին կապակցությունով սխալ քայլերը Ռայմոն Ռուբեն-Բերբերյան։ Արևմտյան Հայաստանի շարգշտու շենում Քամունդարդան բաժարը հեկտարներով տարածվելա։ Բաքուն Արցախ հայդրութաշրջանի մոխրանշենը քանդալա։ Արևմտյան Հայաստան վանեթակավարության ժամանակաշրջանի նմուշներն Կարսի հնագիտության ու ազգագրության թանգարանում նշան ցնտա։ Ես էլ եմ սպասում վե Բաքվին Արցախ հայերի միջև ուղիղ բանակցությունը Ինյան հայերի հայրենի տարածքան վտանգ ու արժանապատիվ ետերնալի հարցի շուրջ տովկլար Արևմտյան Հայաստանը օլիմպիական խաղերը։ Արևմտյան Հայաստանի կառավարությունը հրավիրված է մասնակցելի նախատեսված Zoom հանդիպմանը թեման Սևրի հաշտության դաշնագրի ստորագրման 104-րդ տարեդարձի արդիվա։ Հանդիպումը 2024 թվականի օգոստոսի 19-ին Փարիզի ժամով ժամը 10-ին, Երևանի ժամով ժամը 12-ին։ Միացիկ Zoom հանդիպմանը։ Հանդիպումը անցկացվելու հայերեն ու ֆրանսերեն լեզուներով։ Սորադրբեջանցիք համագործակցելով Թուրքիայի ՆԱՏՕ-ի դրախտի օծին հետ զավթան Հայկական Հանրապետության մաս գազմող Արցախը։ Բաքվա բռնապետալիևը հայտարարում է աշխարհին, թե արևելյան Հայաստանի Հանրապետությունը Ադրբեջանի արևմտյան մասն պատմականորեն Իրանապատկանում պատրաստվել է վերադարձնել իրան քաղաքացիներին իրանց պատմական հողերը։ Պարադոքսալավեր արևմտյան Հայաստանի վերականգնման երաշխիքը 2022 թվականին Սևրում աշխարհի տերերի կողմից ստորագրված միջազգային իրավունքների համաձայն։ Սորադրբեջան Հայաստանը պաշտպանված այն մարդկանց կողմից, ովեր ունակնփոխին պատմությունը վերականգնին կորցրած տոհմածառը։ Այնուամենայնիվ մեր համայնքի մեծ մասը վախում է առաջին քայլանը քնդելի խճճվածել ու աջակցելի ուրանց ովեր ներկայացնում մեր գործը մակումը։ Թույլ տվեցիք իմ ախորսնակը որցը բացատրեմ, թե ինչու մզգում ինելավ արևմտյան Հայաստանի քաղաքացի հովոնեն ունակալացման քարտ ու գիտելավեր ինձ աջակցումն շատ հայրենասիրությամբ լի ազնիվ մարդիկ։ Իմ արմատներին ունակալացման քարտավ ես վերականգնամ իմ ընտանիքի պատմության մի մասը։ Ես են հողի սերունդում վերը ռոկֆալա եմ դեդոներինա բաբոներին արյունավը։ Այս զգացողությունը ինձանա վեճմինը կայլ չխլե։ Ես դիմալում արևելյան Հայաստանը մի քանի դեսպաններին խնդրել տրամադրել մի փաստաթուղթ վերին ունակալացման ինձ իմ արմատներին հետ։ Ընդհանուր առմամբ ես հիշում վեր, ուրանք առաջարկան ուրանց տարածաշրջանին անձնագիրը, բայց ուզյուրալալ բացատրելը վերին մայրական ու հայրական անանգյունը Տիգրանակեր Դանիելալ, առաջարկվող անձնագիրը թե է պատիվայլալ, բայց նշում չի իմ ինքնությունը, այսինքն ինելավ արևմտահայի թոր ես Հայաստանի պատկանալ չում։ Ու հասկանում վեր իմ ախպորձը շատերին հետի հայերենը հարեմ առղծված ու կատված հարանում, ուրանց միտքը տա ուրանց ավելի է ծանրացնում, քան ալմաննախավ կախված զգացողությունը։ Ուրանք հպարտանում են ինելավ այնպիսին, ինչպիսին ուրանց կարծիքով իրենց քաղաքական կուսակցությունն է, կրոնական խմբերն են։ Իրանք անտեսում են վերհպարտությունը վարակի չիվանդությունն է, այն կեղծ է։ Ռայմոն Ռուբեն-Բերբերյան։ Արևմտյան Հայաստանի շարգշտու շենմը Քամունդարդան առաջացած հրդեհը տարածվալա ու պատալ հայուրավոր հեկտար հողատարածք։ Բաժարը բռնկվալա հալամ չպարզված պատճառներով։ Քամունա չորացած խոտի պատճառով հրդեհը արագորեն տարածվալա։ Հրդեհի ու արագ անսպասելի տարածումը դժվարության մեջ ընտրյալ արտակարգ իրավիճակների պատասխանատուներին ու հրշեջներին հուվեր արձագան քան դեպքին։ Հրդեհին տարածումը կանխելի հետի շենացիկ տրակտորներով հեր կան հողերը։ Հետո միացան անտառապահներին, հրդեհի տարածումը կանխելի աշխատանքներ շարունակվում են։ Ըստ արբանյական լուսանկարների ադրբեջանական անգյունը հալամ 2020 թվականի հոկտեմբերից ադրբեջանը վերահսկողության տակին գտնվող Արցախ հայդրութաշրջանի մոխրանշենը քանդարան։ Քանդվեցին շենի տների մեծ մասերը, շկոլը, մանկապարտեզը եւ այլն։ Հալամ 2022 թվականին ադրբեջանը ավերալա գյուղի Սուրբ Սարգիս եկեղեցին, մոխրանշենը շրջակայքը հարստունելալ հուշարձաններով։ Մոխրանշենի տարածքում հաշվառված են ավելի քան 20 հուշարձաններ, շենի կողքին են գտնում հայտնի օխտտռին վանքը։ Ոչնչացման գործողությունների հետևանքով ուղակի վտանգի տակ են հայտնվում շենի շրջակայքում գտնվող հոշարձանեն։ Կարսի հնագիտության ազգագրության թանգարանում ցուցադրվում են ուրարտական ժամանակաշրջանի բրոնզե պղնձեւ արծաթեի իրեր։ Վերականգնողական անհրաժեշտ գործերը բրցնելան ետը գործերը այցելուներին հետի պեցվան թանգարանի հատուկ ցուցադրման տարածքում։ Համարվում է, որ հայկական վանիթակավորության արքահարգիչի երկրորդի ժամանակաշրջանի թվարկվող այս աշխատանքն են 2021 թվականի հունգարիայից վերադարձած վանիթակավորության շրջանի գործերի շարունակությունն։ Կարսի հնագիտության ազգագիտության թանգարանի փոխտնօրեն Հակիմ Ասլանը ԱԱ-ի թղթակիցին ասել է, գործերը բաղկացած են խոհանոցային պարագաներից, մարտական գործիքներից ու մեքենաների դետալներից։ Բացի կրոնական տարից մեքենաների մասին երան կամ պատերազմի պատկերներ, գործիքներին երան կամ թևավոր մարդկանց ու աստո կերպարների պատկերներ, պատերազմի տեսարաններ ու թևավոր մարդիկ, իվիլցնելա վեր գործերը հայկական են։ Հարավային Կովկասի ու Վրաստանի ճգնաժամի հարցերով ԵՄ հատուկ ներկայացուցիչ Տովկլարը GM News-ին տված հարցազրույցը ներկայացրել է իրան պատկերացումներին ելնելով տարածաշրջանում իրան տասնամյա աշխատանքի փորձից։ Հույս ունիմ, որ ճշնամության ու բռնության էջը վերջապես կարի փակվի մեկ ընդմիշտ իշահ տարածաշրջանի սաղ բնակության ետվում արցախահայերի։ ԵՄ-ն շատ հստակ այլել էս հարցում ու տա նաև իմ ակնկալիքն է, որ արցախահայերը ինենն հարաբերությունների կարգավորման գործընթացի մաս ու Բաքվինա իրանց միջև ուղղակի բանակցություններ ինեն իրանց հայրենի տարածաշրջան անվտանգ ու արժանապատիվ ետ նա
Шуч. Адербеджане Сарума Партаворуцуноне. Нумана Пагай параметрена Пайманен Питигатвину Хамадзанец Виннерарака Нупохадар Сарганкин. Ирандимновать их хотя миджота. Им картикав Каркаворума Нашанакума Петсверкири Басакайцуну Хетева Барисарца Питини Авелилан Хаутян Гортен Татимас. Хинчевера Берма Геринейна Анхайт Корасней Хартин Апатаранг Аранскайн Тарирен. Ес Хорапе Самозвацун Версах Геринейн Азатарзакума Сахкохмери Лаву Арцунаве Тамагортакцуна Анхайт Корасней Чакатагрим Нингел Наев Аканазес Манджанкири Хартун Вачаророш Тарирен. Кайон Хаутян Утштамутян Бурнутян Эджевешна Канапес Пакили Хети. Уинц Анзам Тахрецма Энвер Мунхалам Искапес Карум Чунг Арачун Танц Гарантин Кес Хартун Вастаун Верса Иняна Аранскайн Хантини Машхатан Кашанако Хаджот Паштониен Хети. Асалатову Клара. Հայոց մատանագրության համաձայն Պերվի Հայհով ով մասնակցել է Օլիմպիական խաղերին իրալ դրթած առաջին թակավերը աշակույնների արքայտող մանային քիլալ։ Դրթատների նախնին են ուրանց պետությունը ընդգրկելի սինյալ Արամության Հայաստանը հատվածն են։ Դրթատը աչքի անցալ ուրան ֆիզիկական պատրաստվածությամբ ու սպորտային հաջողություններով դեռնալով առաջին հայ օլիմպիական մարզիկը։ Հայ պատմաբան Մովսես Խորինացու շնորհիվ մազահասա տեղեկություն վեր օլիմպիական խաղերում չեմպիոն տարած առաջին հայ իրալ դրթած երրորդ աշակույնին։ Դրթած երրորդը հաղթել է 1980 թվականի օլիմպիական խաղերում դեռնալով Հայաստանը պատմության անբաժան մասը։ 2023 թվականին Հունաստան կայացած օլիմպիական խաղերում հայոց աշակույն թակավոր Վարազդատը փայլուն արդյունքներ է գրանցել հաղթելով գրփամարտի մրցումներում։ Իրան հաղթանակը հավերժված ցավալ Մարմարիա Սալին որպես վերջին օլիմպիական խաղերի հաղթանակով, ինչը ՄՑ պատմության սահայերին հետ։ Ժամանակակից օլիմպիական խաղերին հայերից առաջինը 1912 թվականին Ստոկհոլմի խաղերի մասնակցան Մարզիկ Նեմկրտիչ Մկրյանը ու Վահրամ Փափազյանը վերներկայացրան Արմենիան Հայաստանը։ 20-րդ դարի սկզբում Կոստանդնուպոլիսի Զմիորնիա Պեցվան հայկական առաջին ֆուտբոլային ակումբն են։ Հետագա տարիներին գործընթաց շարունակվալ առաջին համաշխարհային պատերազմից առաջ Մենակոստանդնուպոլսը միլիալն մոտ 40 հայկական մարմնամարզական ակումբն է։ Դաժե հայկական լիգայի ստեղծման գաղափարը իրար վերը կյանքի չի կոչվալ առաջին համաշխարհային պատերազմին դերդան ու հայերի դեպ իրականացված ցեղասպանության դերդան վերին զոհանքեցալ ՄԽԼ հայ մարզիկն է, իսկ հակական շատ ակումբն է փակվալն։ Սիրելի հայրենակիցներ, սորվայտի այսքան ենք նախատեսալ, շնորհակալություն ուշադրության հետ, պնդկացիք։